Եթե թողնեն գիտական խորհուրդների հայեցողությանը, նրանք կհրաժարվեն բուհերում հայոց լեզու գրականություն և հայ ժողովրդի պատմություն առարկաներից, նման կարծիք հայտնեց պատմաբան Աշոտ Մելքոնյանը Արայիկ Հարությունյանի հետ հանդիպման ժամանակ։ Երեկ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը քննարկման էր հրավիրել բուհերում այս առարկաները պարտադիրների ցանկից անելու հարցով մտահոգ մասնագետներին։ Այսօր բուհերի գիտխորհուրդների անդամներից փորձեցինք պարզել նրանց դիրքորոշումը։ Առայժմ չեն կարող ասել, թե որ ֆակուլտետի պարագայում ինչպես կվարվեն։ Ագրարային համալսարանում մեր նկարահանումից րոպեներ առաջ էր ավարտվել ուսանողների հետ խորհրդակցությունը, տարակարծությունների ու վեճերի առիթ դարձած հարցերի վերաբերյալ դասախոսները փորձում են նաև ուսանողների կարծիքը լսել։ Ուսանողները նույնպես բանավիճում են այդ թեմայով և հստակ կողմնորոշում քննարկվում են երկու տեսակետն էլ։ Ագրարային համալսարանի Պարենամթերքի տեխնոլոգիաների ֆակուլտետի դեկանն ինքը կարծում է, որ առայժմ կա այդ առարկաներն անցնելու անհրաժեշտությունը, իսկ ինչու առայժմ։ Քանի դեռ դպրոցներում կրթական մակարդակը այդքան այն աշխանի բարձր չէ, որպեսզի բազա հանդիսանա բուհում մասնագիտական կրթություն ձեռքբերելու համար։ Մանկավարժական համալսարանի գիտխորհրդի անդամ Աելիտա Դոլուխանյանը նույնպես այն կարծիքին է, որ դպրոցները թուլացել են, ինչու չի կարող ասել, բայց մանկավարժական համալսարանը մասնագետներ պատրաստելու հարցում ջանք ու եռան չի խնայում, ասում է, և անկախ նրանից դպրոցում այս երեք առարկաները լավ կսովորեն թե ոչ, բուհում այն պետք է պարտադիր անցնեն, ասում է Դոլուխանյանը։ Մենք երբեք նույն գրականությունը չենք անցնում, ինչ որ անցնում են դպրոցում, և ոչ նույն մակարդակով։ Բայց իրենց բուհում էլ կարծում է կլինեն ֆակուլտետներ, որոնք կհրաժարվեն այս առարկաներից։ Մեր համալսարանում ժողովրդավարություն է, ասում է Տիկին Դոլուխանյանը, որևէ մեկին իր անելիքը չեն թելադրելու։ Այո, որոշ ֆակուլտետներ կհրաժարվեն, ասեմ ինչու, որովհետև տարիներ առաջ ես հիանալի հիշում եմ, դեկանը մաթեմատիկայի ֆակուլտետ հին պատմություն եմ ասում, վերկացավ և ասաց, որ պետք չի, որ ընդունվողը հայոց լեզվից հայգրականությունից շարադրություն գրի, պետք չի, մաթեմատիկոսին պետք չի, ակադեմիկոս Աշոտ Աբրահամյանը ասաց, շատ ճիշտ է ասում, պետք չի, որպեսի քարակուսի աստիճան բարձրացնելու փոխարեն, ասի քարակուսի փիլակյան բարձրացնելու։ Մանկավարժը պետք է գրագետ հայերենով խոսի, ազգային մտածողություն ունենա ֆրանսիացու, իսպանացու, մյուսների նման, ասում է Դոլուխանյանը, և էական չէ մաթեմատիկայի, ֆիզիկայի, թե կենսաբանության ուսուցիչ կլինի։ Մանկավարժականի շատ ֆակուլտետներս նրա չեն հրաժարվի այս առարկաներից։ Ռուսաննա Վարդերեսյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։